Արի, վախկոտիկ, էն նիհարիկը վազվզում էր էս կողմ, էն կողմ, ուր գնաց։ Արի, արի քեզ կերակ։ Ա, հենը քարի վրա ա։ Գնա կեր, վախկոտ, ես չեմ գալիս։ Առավոտը լույսը չէր բացվել, նիհարիկը վազվզում էր էս աղբամանների մոտ, հիմա չկար։ Դու կեր, ես գնում եմ։ Ասում, որ ձուկ, ավելորդ հաչոցներ չես դրում։ Արի, արի։ Արի, ասացի։ Մի հատ իջի, զրկել են, գժի վերցրու։ Ձեր գիժ որձուկին վերցրու։ Որձուկ, ասում եմ, արի։ Վերցրեք մի հատ, անցեք ներս, ես հեսա մտնում եմ փիսիկների մոտ։ Պոպոշներ, էստեղ եք։ Ո՞նց ես։ Հա, մուլտիկ, հա, մուլտիկ։ Ո՞նց եք։ Գժեր։ Եկեք, ինչպես միշտ դատարկ։ Սիրուն ես։ Կերեք, ես գնացի, կոնչոներս։ Կերեք, տեսնենք, ձեր ժամանակը երբ ա գալու։ Այ, չգիտեմ, արդեն վախենում եմ ինչ-որ բան ասեմ, ամեն ինչ կարծես թե թարս ա գնում։ Սա բել ուր են էն երկու գժերը։ Դուք փռշտացիք, ես էլ։ Արի, Ավրորա, ինչ ես հեռու գնացել, բա այն գիժ որձուկը ուր ա։ Ձայն տուր, թող գա, որ կեր տամ բոլորիդ։ Օչիկները իրանք, դե կերեք, սիրուններս։ Հեսա ուրիշ բան էլ եմ տալու ուտեմ։ Չորը կերեք, հետո նա։ Սիրուն ես։ Անգամ չորը կերեք ու լավ մնացեք։ Նույնը դու, նույնը դու, սիրուն ես։ Դե նորից չորը կերեք ու լավ պահեք ձեզ, ես վազեցի։ Պուպուշներս։ Որձուկ, արի հետ գնա։ Դու փորձանք չէ։ Արի հետ անցի, ես գնամ իմ ճանապարհով, որձուկ։ Լավ, էլի որձուկ։ Հենց հիմա շատ արագ հետ ես անցնում, որձուկ։ Ձայնս չես բարձրացնում, հետ ես գնում, ասի։ Հետ, առանց ավելորդությունների հետ ես անցնում։ Ու չես գալի։ Սովորություն ունի, մեկ-մեկ այդպես ցույց է տալի, հետո հետևից ես գալիս։ Հեն, Սամ, ինչ կա։ Ինչ ա էդի։ Ինչքան անպետք բան կա, վերցնում ես, գիժ։ Սամ, կհասցնես, արագ-արագ կեր նոր։ Համ ուզում ա ուտի, համ տեսնում ա այն մարդը ինքնագլորով գնում, ասես, չէ, կեր, հետո կգաս։ Դե կեր, հետո կգնաս։ Վայ, եկար։ Հա, հասկացա, հասկացա։ Այ, արի էս կողմը, որ Սամ ինչ ջղայնացնես, քեզ ուրիշ կողմ տամ։ Արի, արի, արի։ Վայ, մի ընկեք ոտքերիս տակ։ Սամը չթողեց։ Արի, դու ես Սամը կեր, հենա տիտիկներն են ուտում։ Սամ, դե լավ, արի, դու քոնը։ Հենա, Սամ, դու քոնը կեր։ Տիտիկներն էլ են ուտում, սա հիմա կավելացնեմ, դու էլ այնտեղ կեր։ Այ, գժանոց։ Ցուրտ ու սառը վիճակներին նստել ու սպասում են, նայեք։ Հա, վախկոտս։ Մյուսներն ուր են։ Հա, էն կողմի վրա են։ Դե եկեք։ Ուխ, դու էլ ես փռշտում, ես էլ, արի։ Օհո, օհո, օհո։ Օյ, օյ։ Սպիտակը ամենավերջում։ Ինձ էիք սպասում։ Ես դու կուչ ես գալի, որ վերևի հատվածում սառույց ա լինում։ Եկեք լավ։ Ես դու որտեղ ես գնում։ Մտնում ես այդ հատվածը, չեմ էլ կարողանում մաքրել, որովհետև թույլ չես տալիս մոտենալ։ Հասկացա, հասկացա։ Հա, դե ոնց է, ջրի ամանը սառը։ Ոչինչ, ջուր բերել եմ։ Հիմա ամեն մեկը զբաղեցրեք ձեր տեղը։ Մինչև բաժանեմ կերը, լավ։ Հասկացա, դի։ Սպիտակ, քոնը հենա։ Պետք է անպայման գայր իրանց ստուգեիր, չէ՞։ Կեր արջուկս։ Գնա դու էլ նա կեր։ Գնա, գնա սիրունս։ Հա, Սպիտակ, վերջ։ Խելոք պահի, որ ճաշիկ էլ տամ։ Մի նեղացրու իրան։ Հոտ ես առել, ես գիտեմ, գիտեմ, հիմա միսիկն ու ճաշիկ բաժանելուց հետո, որ բոլորին հասնի, անցան չորին։ Սպիտակ, մի հոտոտի, էլ չկա, չոր է։ Հիմա կերեք, ջուրն էլ ավելացրեցի ու գնացեք։ Գժուկ, էդ ի՞նչ ես անում, որ այդ վերևի մորթը դա այսպես չի էլ թողնում ձեռքով մաքրեմ։ Տեսեք, փակ տեղ է, որ ուզի կարող է գալ, բայց երևի դրսում է նստում, ինչի համար էլ այդպես է լինում։ Ուզում եմ կարճ մի բանի անդրադառնալ և այլևս չեմ անդրադառնա։ Ես շատ եմ տեսնում տեսանյութերում պատահական դրսում հանդիպած կենդանիների, որոնք պահի տակ գալիս են շենք, չգիտեմ ինչպես, ինչ արագությամբ, ինչ թաքուն, ոչ ոք դա չի պատկերացնում, քանի այստեղ չի ապրում։ Կարծում հայաստանցիները համեմատաբար են պատկերացնում, դրսի ապրողներն ավելի քիչ, թե ինչ կերպ եմ ես կերակրում այդ կենդանիներին։ Եվ այդ ժամանակ հանգիստ տանել, ամանների մեջ դնել և այլը, պարզապես անհնար։ Այն կենդանիներին, որոնց ես ամեն օր եմ կերակրում, այսպես փորձում եմ հարմարեցնել։ Ինչու այստեղ ամաններ չկան, որովհետև այստեղ ամաններ չեն մնում։ Իսկ ես այդ մի քանի տոպրակ կերերի հետ չեմ կարող ամեն օր ձեռքով վերցնել, նաև մի տոպրակ ամաններ տանել, բերել, սպասել, մինչև վերջացնեն, հետո նորից տանել ու բերել։ Խնդրում եմ, որ գրում եք, հաշվի առեք հանգամանքներն ու պայմանները։ Դուք ուղղակի չեք պատկերացնում, տեսնում եք տեսանյութը արագ-արագ ուտող, չոր կեր ուտող շուն։ Դուք ուղղակի չեք պատկերացնում, երևի մի օր պետք է իսկապես նկարեմ տեսարաններ, թե ինչ են անում շները, որտեղից ինչ զիբիլանոցից ինչեր են ուտում, որ դուք մոտավորապես պատկերացնեք ու հասկանաք, որ իմ տված չոր կերը ոչ հող են ուտում, ոչ ավազ ու ամեն ինչ նորմալ ուտում են։ Ես չեմ ուզում որևէ մեկին վիրավորած լինեմ, բայց խնդրում եմ, եթե ինչ-որ բանից տեղեկություն չունեք, այդպես նաև շատ վատ բառերով երբեմն մի գրեք։ Ինձ համար դա իսկապես վիրավորական է։ Առանց այն էլ առավոտից երեկո այսպես վազվզում եմ, որ հասցնեմ, գումարած նաև նախատինքները։ Հաջողություն, սիրուններս, կերեք ու գնացեք տաք արևին միտեղ պատսպարվեք, արևը դուրս գա, էլի գոնե շողերի ներքո մի փոքր տաք կլինի։ Հաջող փնթփնթանս։ Էդ ի՞նչ եմ տեսնում։ Այս թված բուն են սարքել քո համար, սիրուն։ Բայց բուն չի, հա, էս ինչ ալա։ Արա մի հատ տեսնեմ։ Էս բազկաթոռը դրել էստեղ, դու էլ հարմարվել ես, լարի տես։ Հա, էս բազկաթոռն ա։ Դու էլ գալիս ես էստեղ նստում ես։ Հա, սիրուն, ուզում ես էստեղ կերտամ, թե գալու ես հետևիցս։ Եթե գալու ես, արի, եթե մնալու ես, տամ։ Լավ, մի քիչ կլցնեմ բազկաթոռիդ։ Հասկացա, դուք մի հատ ներս անցեք, գնացեք, գալիս եմ։ Հասկացա։ Այս մարդն ասում է, ամեն առավոտ ձեզ են անհամբեր սպասում։ Եկեք, լավ, եկեք, փիսոներ, անցեք դուք ձեր տեղը։ Հասկացա, մի գոռա։ Սիրուններս, դուք կերեք, ես Սիրունիկի հետ շարունակեմ ճանապարհս։ Սիրուն ինձ է սպասում, դե գնացինք։ Ինքը իր քայլվածքով ինձ ուղեկցում է։ Վայ, Սիրուն, դու դեմք ես, լուրջ եմ ասում։ Դու լրիվ դեմք ես։ Հարիրա։ Տեսեք, եկավ ու ասում է, սա ա տեղը։ Չմնաց իր բազկաթոռի մոտ, որտեղ մի քանի հատիկ չոր կեր դրեցի, տեսնեի կմնա, բայց չէ։ Ուղեկցում է, ասում է, քո հետ էստեղ, հիմա, հիմա։ Դե կեր, սիրուն ջան, կեր մի պահի քեզ։ Կեր գնա քո բազկաթոռին նստի, պուպուշս։ Բացեցի նաև վերջին պարկը, մյուսը գրեթե վերջացել է։ Պետք է բավականացնեմ մինչև երեքշաբթի, որպեսզի նորից կեր գնեմ։ Խնդրում եմ օգնել, որ կերը չպակասի կենդանիներիս։ Այս պահին դրսում այս ցուրտ ջերմաստիճանին նրանց գոյատևման միակ միջոցը դա կերն է։ Հաջող, սիրուն ջան։ Հա, սիրուն, արի, արի։ Արի, արի, քո տեղը։ Հասկանում են, արի, էստեղ բարձրացի վերև, նստի, կեր, սպասի, ամեն ինչ հասկանում են։ Դե անուշ արա։ Հանգիստ, հանգիստ, պուճուր, սպասի։ Սպասի, քեզ էլ կերակրեմ։ Քեզ ով բերեց, թողեց էստեղ, չիմացա։ Լաբրադորի բավականին նման է։ Տեսեք, նաև արդեն վերքեր ունի, որովհետև նեղացնում են տեղի շունիկները։ Էս անկյունում հանգիստ կեր։ ոչ ոք չի նեղացնի էստեղ։ Որ հայտնվեց իր մաքուր, սիրուն հիմա։ Գնա, գնա, կեր։ Որտեղից տեսար ու նկատեցիր, հետևիցս վազեցիր, մի հատ էլ հիմա էլ դիմացից ես գնում։ Գնա, այստեղ չեմ կարող, արի։ Արի, արի։ Արի տեսնեմ։ Արի ասում եմ։ Նիհարիկ նայս։ Թե վախկոտն է, չէ, վախկոտն է։ Ես բոլորն էլ նիհարիկ ու վախկոտ են, արի։ Կեր, կեր, սիրունս, ես չեմ կարող այս պահին ունենալ ամաններ ու այսպես շարեմ, դնեմ, որտեվ հիմա եթե անգամ ինձ տեսնեն այստեղ այսպես կերակրում եմ շանը, խնդիր կարա առաջանա։ Կեր ես վազեմ, փիսոսը այնտեղ ա միաում դրել։ Սևուկ, թող վախկոտն ուտի, էդ իրա համար եմ լցրել, հաչում ա շունը, որ կատուն գնա այն կողմ ուտի, ինքը չի թողնում։ Սևուկ, դու արի քոնը, չնայած առավոտյան վախկոտին կերակրել եմ։ Թող շունիկը ուտի, դա շունիկի է, արի ես քոնը կտամ։ Այստեղ քոնը կեր, ինչ ես գնացել շունիկին, չես թողնում իրա կերը ուտի։ Դու արի քո կերը կեր, գիշ։